Բարձր բարեկամներ, Բաս TV-ն է եթերում։ Հավանաբար նկատել եք, որ արդեն երրորդ տարին է, ինչ ամեն ուրբաթ մենք մեր ծրագրում հյուրընկալում ենք քաղաքագետ, քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանին, մի անձնավորության, որի հետ ցանկացած զրույց դա մի ինքնատիպ հայացք է Երևանից։ Մեր ունկնդիրները, որոնք սփռված են աշխարհով մեկ, ամեն ուրբաթ սպասում են մեր ցանկալի հյուրին, եւ ահա այսօր է Լևոն Շերինյանը մեր տաղավարում է։ Բարև ձեզ։ Մայստրո, շատ կարևոր են Երևանից տրվելի հաղորդումները, եւ մենք աշխատում ենք հնարավորինս մեր հատկապես փյուրքահայությանը ներկայացնել այն բոլոր կարևոր իրադարձությունները, ինչը մեզ համար նույնպես մեծ նշանակություն ունի։ Աշխարհ հայացք ասացեք Երևանից, այո, կամ խոսում ու ցուցադրում է Երևանը, այո, կամ դիտում ենք Երևանը, սա շատ ձեր ուղղակի շատ դիպուկ է, էլի, որտեղ հայության միստվար հատված եւ եղել է նաեւ ավելի շատ կան մեծամասնություն ինքը շփոթում ու օտար պետության շահերը իր շահերի հետ, օրինակ Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի շահը հիմա շատերի համար գերակա է, քան Հայաստանի շահը, այսինքն դա աղետ է ազգային։ Ազգային աղետ է եւ ազգային ողբերգություն, որովհետեւ մեր ազգային ինքնագիտակցությունը ուրիշ տեղ է։ Օրինակ առաջին հանրապետությունը կործանվեց նաեւ նրա համար, որ ռուսական շահը, որը այսօրվա նման Ռուսաստանը կազմակերպել էր Ադրբեջանի եւ Թուրքիայի արշավանք Հայաստանի դեմ, օգտագործելով նաեւ ազգային տականքին, բոլշևիկներին, ուրեմն ներկայացվեց հայկական շահ եւ մենք կորցրենք Հայաստանի Հանրապետությունը ահռելի այլ կորուստներով, որի պատուգներ մենք հիմա այս խաղում ենք, այսօր ուղիղ իմաստով, ուղիղ, հա, մենք վայելում ենք ճակերտներում 1918-20 թվականի Հանրապետությունը չկարողանալ պահելու համար եւ Մոսկվայի շահը չզատելով Երևանի շահից։ Այն ժամանակ Մոսկվան ծշնամի էր Հայաստանին, արշավեց, սովետականացում են ասում։ Այսօր Մոսկվայի շահերը հակադիրեն Հայաստանին եւ տեսեք ինչ է լինում։ Ասում են ադրբեջանցիք փակել են Լաչինի Բերձորի միջանցքը, բայց իրենք են խաղապահներ, իրենք ոնց են փակել։ Հրահրողը Ռուսաստանն է, փակողն իրենք են, համատեղ Հայաստանի դեմ գործ են անում, բայց հայության մեջ ներվերի մի պակաս կա ուղեղի հետ միասին, ուղեղային, որտեղ չեն ուզում տեսնեն այն վտանգի աղբյուր ուղեղի մաստով, ինչը կա, ինչից գալիս է, չէ՞։ Դրա համար չեն, չեք խոստովանում, կոտորվում եք։ Սումգայիթ, հիշեք, Գալցո, Օմոն, Գետաշեն, այդ ադրբեջանցիք էին վերցնում, թե ռուսական Օմոններ, ռուսական բանակը թիկունքից, արջևից, հետևից Ադրբեջանի հետ։ Էլի Գալցո օպերացիան ես եմ արել, թե Պակիստանն է արել։ Հիմա որ բանան ենք, ասեն ջհուդներն էին, այս տխմարների մի տեսակ էր կա, էլի։ Բայց ռուսական կարմիր բանակներ, չէ՞, կարմիր կապույտ, հիմա էլ դեղնագույն, այն գազարագույն, այդ բանակը չէ՞ հիշեք։ Դրա համար ուզում եմ ասել, այս հարցադրում պետք լինի եւ յուրաքանչյուր դիասկանա, որ ամենազգ շահ ունի եւ գերագա շահ ունի։ Հիմա այսօր են Պուտլերը, այսօր երեք Վագներում ինչ որ ծառայ հայ բարգեւատրել է, բարգեւատրել է ռուսական, չգիտեմ, այդ մեռնող պետության մեռնող շքանշանով։ Նպատակը 100% անոցը, կարող եք ստուգեք, կարող եք մարդը թերոսության տերը չի էլ, ով որ է, ինչ-որ հայք, հայք, ճոգել են, հայք կարծեմ Սարգսյան, արել են, որ Ուկրաինայի հետ թշնամասնեն, ուրիշ ոչ մի նպատ, ուրեմն այստեղ բանի հետ, այս ժամանակակից ֆաշիզմի, ուրեմն ռուսական այդ արտադրանքի թերմածք Ալիևի հետ միասին Արցախայությանը փակել է, իսկ այնտեղ ինչ-որ ռուսահայ է ճարել եւ պարգեւատրում է, պարզ չի։
Uzume masel vor sa piti haskatsvi. Ev darerov espes e. Darerov espes e. Haskanum ek 2-3 tarur tari e. Ev espes mi vohmak chi haskanum ira shaher, miusnerne chi haskanum. Ev etegh arzrunin tsavali oren zhamanakin 17-or dari vercherin asum er de haye inch e. Asum er haye khagakakanapes rus e. Khagakakanapes rus e. Եվ հիմա ստացում ես ախմախը լճի մերել, քաղաքականապես ռուսը։ Եվ գործում է իր պետության, իր անձնական շահիր զավակի, իր հայրենիքի, իր Երևանի դեմ հանում Մոսկվայի։ Հանում Մոսկվայի։ Տեսեք մայիսին ինչ շխրտոցներով Ստալինգրադ, Լենինգրադ պաշտպանչանեն գալիս են, չէ՞։ Իսկ էստեղ մեկը կռիվ է գնում, կրակն ես ընկնում ձեռը, ես երեխիս տարան, ես ինչ արին։ Չէ, այդպես է թե չէ։ Ուզում եմ ասել, որ դրա համար մենք ունենք նաև բան, իհարկե իմ զուգահեռի համար։ Տեսեք Ուկրաինան, հասկացեք, եւ թե ինչպես են հայրենիքն ու պետությունը պաշտպանում, հատկապես պաշտոնեությանը։ Այստեղ Օվիչովնաները հայերեն չգիտեն, ռուսերեն չգիտեն, ռուսացած են։ Այնտեղ ռուսերեն, ուկրաիներեն գրեթե խոսող չկա, բայց մարդիկ պատերազմի ընթացքում վերածվեցին ուկրաինացու, ազգը ծնվում է, պատերազմում, Պորոշենկոն դրա օրինակը, չէ՞, Պորոշենկոն դրա օրինակը, որը դատական եւ քաշքշուկի մեջ է, Զելենսկին ասում անմիջական հակառակորդն է, բայց ես լինելով ասում ռուսական մշակույթի մարդ, դե իրենց մոտ այդ ռուսականությունը եւ այլն, մի անգամ հայտարարեց, ասեց, իմը թքած ունեմ այդ մշակույթի, այդ լեզվի վրա, այսօրվանից ոչ ռուսերեն եմ խոսում, ոչ ես։ Իսկ Զելենսկի հետ ես իմ հարցերը կլուծեմ պատերազմից հետո։ Այսպես, ես փալասների համար, իհարկե միամիտների համար ձեր ասած հիշեցնենք, որ մեր հայացքն ու մեր արժևորում ներքին և արտաքին կարող է լինել բացառապես Երևանի տեսակետով, Երևանից։ Շատ կարևոր է, պարոն Շիրյան, հիմա տեսիք, այ հիշատակեցիք ռուս-ուկրաինական հակամարտությունը, մենք տեսանք, թե ինչպես ուկրաինացիները այս պատերազմի ընթացքում փաստորեն կարողացան տեսեք ինչ են անում։ Այստեղ ինչ են անում, ասում են, տեսնում եք, աշխարհը նրանց օգնում է։ Եթե ծևի կրվող ժողովուրդ բոլորն է օգնում, բոլորն են օգնում։ Նրանք ապացուցեցին, որ իրենք ապացուցեցին, հա, 3-4 օր ասում են, չէ՞, էքսպերտները, որ արեմուտքից մատակարարներ եւ այլ չկային, որտեղ վախենում էին այս հայվանների նման որոշմեր։ Զենքը վերցնեն, ռուսին հանձնեն։ Բայց պարզվեց, որ զենքը վերցնում են, ռուսի աշկն են հանում, որ ներխուժել իրենց երկիր։ Այսինք կռվում են։ Եվ ես այս դժվարին օրերին ուզում եմ ասել, որտեղ մենք էլ մի ցիկլ ենք մտնում, չէ՞, բլոկատան չի վերջանում, Ռուսաստանի կազմակերպված բլոկատան չի վերջանում, որը համախորդ Թալիևի հետ միասին են անում, Ադրբեջանի։ Այո։ Հա՞։ 47 օր։ Հա, այո, հիմա սրվում է, չէ՞, այս վիճակը։ Բայց պիտի հիշենք, ես հիշեցնեմ, որ հայրենիք հենց այնպես չեն հանձնում, հայրենիքի համար կռվում են, առաջինը։ Բանակ չեն կողոպտում, սուտ գեներալ չեն աճեցնում։ Եթե սուտ գեներալ էլ է աճում, թքում են վերեն, բարոյական միջավայր են առաջացնում, զինվում են եւ այլն։ Եվ այն ժողովուրդը, որ շատ հարուստ չի, գերատասում է մեր բարակային, պիտի անվտանգությունը գերատասի, ոչ թե կնգա համար ծաղկե փնջերը, չէ, եթե չկա, եթե կա ուրիշ արծ է, հիմա տեսեք ինչ է լինում։ Ես սրտաճմլիկ ես հայտարարությունները, հարայրոս ինչն է խնդիրը, Հայաստանին ներքաշել Հանրապետության Լաչինի միջանցքի խնդրի մեջ, որ համաձայնության 6-րդ կետով չի նախատեսվում, այսինքն այստեղ ագրեսիա առաջացնել ռուսական, հա, դե պարզ է, որ մեր վիճակն ինչպիսին է, պարտվելու ենք, և այդ հաջորդ օրը այդ հայկական դիվիզիաները, որոնք դժվարությամբ են կռվում, դժվարությամբ քաշել Դոնբաս, Խերսոն եւ այլ, ռուսի համար կռվել ուրիշ բան չկա, ես են անում։ Անողներն իհարկե իրենք չեն լինելու կռվողը, բայց նրանց սատկեսնելու են, ես մի անգամ ասել եմ, հիմա կրկնում եմ, թող արդեն նյութեր կան Բեզմենով եւ այլն, թե ռուսներին չեն անում։ Նրանք ասում են, Սովետը կամ Ռուսաստանը, դե Ռուսաստանն էլ է, ասում է, գործակալական ցանցին ֆիզիկապես ոչնչացնում է, երբ որ նրանք իրենց
խնդիրը լուծած են լինում Ռուսաստանի հանդեպ։ Հետքերը մաքրում են։ Հետքերը մաքրում են մաքուր։ Այդ օրինակի մեջ կարող եք Խանջյանի սպանությունը տեսնել, միասնականի չքանալը տեսնել եւ մինչեւ 37-ի են բոլշևիկները, բացի Միկոյանը, ովքեր որ Հայաստանը սովետականացրել էին, այսինքն ռուսական ագենտուրաներ, այդ բոլորը սպանվեցին, մեքենայտական կան աղբանոց գծեցին, շպրտեցին ժայռերից, այն գայ ասել եմ, չէ՞։ Իրեն շպրտեց գնացքի պատուհանից, գոմել էր գնում։ Չեկիսներ բռնել էին ամոր ձատեին, կներեք բարյամար, իսկապես այդպես էր, օրինակ, այդ Օրախելաշվիկ կար, վրացի բոլշևիկ, հավատարեմ Լենինյան էր, բացել են, վիրահատել, չեն վիրահատել, բացել են, աղիները դուրս տեսել, կապել։ Երևի մյա, այդ գայը, որ բանից հետո փախել էր, պաստորեն Բաղրամյանի հետ, Սարդարապատից հետո փախան Ռուսաստան, այն Կամոյի հետ Լենինի կնկամար Մուրաբա գողանային, Ռուսաստան ստեղծային։ Հապա այդ ձև եղել, չէ՞։ Ինչ է, ուրեմն երևի գիտեր, որ Օրախելաշվիլու պատմությունը իրեն պատուհանից դուրս է շեպրտում, որ ԿԳԲ-շնիկների ձեռը չեն լինի։ Բոլորը վերացան, ասեցի, բացի Միկոյանը, որն էլ գիտեք, այնպիսի հայեր, որ ավելի շատ վնաս ավել տվեց Հայաստանին, քան տվել է։ Չնայեր չեր ընդունում Սովետական Հայաստանի որպես պետության գոյությունը։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, հիմա այդ օրինակները կան, բայց աշխարհը, ինչպես ասում են, շղաշով չի պատած, չէ, եթե ուզում ես տեսնել մի բան, կտեսնես, կտեսնես, հետևյալը ուկրաինացիների պատերազմը իրենց ոսող եղբորտ են, աչքը հանում են մինչև վերջ։ Ես մինչև հիմա, ես հիմնական Եվրոնյուզը նկատի ունեմ, որտեղ այն մյուս կողմներ, կողմնակալ կարող է լինել մյուսն է, դա հարաբերական չեզոք է։ Մի հատ մազերը փետող ինչը տեսանք պատերազմի, երեխա կորցրած, չտեսանք էլի, կանայք տեսնում եք են նույնիսկ Սոլեդարում, չէ, ինչ-որ բուտք եք են ջարել իրենց համար, առևտուր են անում ու անիծում են ռուս ոսոխին ու պատրաստ են կռվելու։ Հիմա այնտեղ Ազովստալի օրինակը կա, ես չեմ ասում այդպես լինի, բայց եթե այդպես է, այդ Ազովստալը, որ ասում են, ես կայարանի երրորդ մասի չափ մենակ ինքը ներքնահարկեր ունի, պարզ է, այսպես, իսկ այստեղ տեսանք ինչ է, այստեղ եկել են Ղարաբաղից, Արցախյան ճակատից փախել են, եկել են գեներալ են խաղում հեռուստացույցով, եւ ամեն մեկն ապացուցում է, թե իրա ուրեմն ինքը ինչի արել, ինչի արել, գողական բան է, բարքեր են էլի, եւ ինչու չի ենթարկվել, ասենք, հրամանատարին, որտեղ ինքը չպիտի ենթարկվեր։ Ուզում եմ ասել, այս բոլորը պիտի հաշվի առնել, եւ Ուկրաինան օրինակ է, մեկը չի մտածում հանձնվել, ես վերջեցը գիտեք, չէ, ինչ արեցին։ Իհարկե կենտրոնական հետազոտության վարչության հետ են մի շերտ իսկական կոռուպցիոներների հավաքեցին պաշտանչան նախարարությունով, ներքևից վերև, այդ այսինքն այս բաները, դղյակ ունեցողների մասին է խոսքը։ Ուրեմն Ուկրաինան ցույց է տալիս, եւ պիտի դիմանալ մինչեւ վերջ, այդ մինչեւ որ ասում եմ, չհասկանանք սովետական մինչև վերջ, մինչև մեռնենք, մինչև վերջ Հայաստանը կանկախանա։ Իհարկե թզորացող Հայաստանը կլուծի նաև Արցախի հարցը, թուլացող Հայաստանը չի կարող ոչ միայն իր հարցը լուծել, այլ նաև Արցախի հարցը լուծել եւ մտնել ավանդյուն անների մեջ, որ Պուտլերի ցանկությունն է, որպես ասեցի, նա ձեռները ոլորի, մնացածին զորակոչանի ուղարկի, որտեղ իրեն չի մնաց, այդ հայկերի նման գնա ռուսների համար մեռնեն։ Իհարկե մի երկուսը բան կստանան, ցավալի է, չէ՞, բոլորը։ Ուզում եմ ասել, հայացք Երևանից է ձեր հարցադրում է, հայացք կամ այնպես բացառապես Հայաստանի պետական շահն է սպասարկում, եւ մեր ժողովրդի գերակա շահերը, եւ ոչ Խերսոնի կամ ասենք ուրեմն այդ Վորկուտայի որոշ հայերի, որոնք ցամար ձեռնտու է Արա Աբրամյան լինելը, որ չի մանում հայ է, թե չէ, մի քիչ ռուս է, մի քիչ հայ, քանի որ ազնագիրը փողը ռուսական, ուրեմն ավելի շատ ռուս է, այս հայը մեր հայը չի, եւ նա մեր Հայաստանի հետ կապ չունի, բայց նրանք օգտագործում են քարոշչական ու աշխարհում եք ցուցադրեց, վրացի չկա մի հատ բարգեվա դրել, իմիջալոց ասում եմ, Վրաստանը ամենաշատն է օգտվել ԽՍՀՄ-ի գոյությունից, ամենաշատը, մի հատ վրացի չկա ռուս ասել, ցույց տանել, գենտանի անեն, գերեզմանի ցույց տան, չկա, չեն դիկաբիձեներ թքեց մետալի բանի վրա, ասեց ես էլ, որ այնտեղ չէ, ռեստորաններում էր իրականացկացրել,
եւ Ստալինի բարեկներով, այսպես դեռ վրացի չկա ականջից բռնել ցույց տանով, ամենտեղից ականջի բաներից ես կզակից բռնած ամենտեղից հայ են հանում, կզի կռիսի նման, հասկու ցույց են տալիս, որտեղ պատրաստ են ծախվելու, թե չէ չի լինի։ Ուզում եմ ասել, մենք մեր խելքը պետք է հավաքենք մեր ուղեղը եւ մեր հայրենիք պետք է փրկենք ամեն ինչով եւ պետություն դիտարնանք արժանապատիվ պետություն։ Պարոն Շիրինյան, այո, պետության կայացման գործում իհարկե շատ մեծ է սփյուռքի դերը։ Ես գտնում եմ, չգիտեմ դուք ինչպես, որ մենք այնուամենայնիվ դե իրավ չենք օգտագործում սփյուռքի պոտենցիալը։ Իհարկե, տեսեք, կան սփյուռքում հրաշալի մարդիկ, որոնք Հայաստանում են ապրում, հատկապես բարերարներ, նրանցից երկուսն էլ ես պիտի ասեմ նաև ձեր ծրագրի մշտական ունկնդիրներն են, Գևորգ և Սիրանուշ Իսկանյանները, որոնք պատրաստ են աջակցել հայրենիքին։ Կապ ունեք նման մարդկանց հետ? Կապս շատ մեծ է, չեմ ասում շատ-շատ, ես փչել չգիտեմ, բայց մի քիչ մեկ-մեկ պատկերավոր պիտի խոսես, որ ընկալել լինի, ոչ թե փչելու համար։ Շատ է, ժամանակին ես շատ էի հիերարխացումներ ժամանակ ասում, հիմա եմ ասում, թե մենք ունենք աշխարհում, ես հիմա ֆիզիկոսների մասին եմ խոսում մի քանի ամիս, որովհետև ես գիտեմ, որ այդ ֆիզիկոսները Հայաստանը դառնալով գերարտիական պետություն եւ ավելի հզոր, քան բան Իսրայելն է, նկատի ունեցեք, ավելի հզոր, որովհետև մեր ռեսուրսը այդ իմաստով ավելին է, այդպես չի։ Բայց հիմա շատ էի ասում, որ հայ զինվորականների ՆԱՏՕ-ից եւ այլն պիտի ընդգրկել այս վերափոխումների մեջ։ Եվ պարզ է, որ այս կիսագրագետ, ուրեմն որոշ գեներալներ դուր չի գալիս, բայց իրենց հացը վայս կլինի, իրենց ասածը, չէ՞, որ գան ոչ են կարող գողանան, փառավորվեն որպես տղյակատեր, եւ ոչ ուրեմն կիսագրագետ եւ այսպես փողկապով վզով խեղտված, տեսնում եք, չէ՞, հիմա ուրեմն դա չի օգտագործում, բայց եւ շատը վստահություն չկա։ Դե ինչքան կծեն մարդկանց, ինչքան խապեն, հա, ինչքան հարստություն մնաց այդ, չէ, Հայաստան, Ադրբեջան, եւ դուրս գրեցին պրծավ, այդ որ պետք է իմանանք ինչքան ենթադրենք, ինչքան է սփյուռքը տվել, դուրս գրեցին պրծան, ալի վրա գրեցին, վերջացավ ամեն։ Բայց բոլոր դեպքերում սփյուռքը վերջին աշխով, եթե խորքը նայում ենք, մենք մի ժողովուրդ ենք, ռուսահայերի հետ էլ ենք մի ժողովուրդ, ու մի տարբեր չենք էթնիկական մեր գենը, էթնիկական կազմը, ես հիմա եւ սրանք մեր հետ են, իհարկե ցավում են, էլի անում են եւ այլն, եւ ես այդ քանի որ ասեք առիթ ունեմ ասել, այո, ապրիլին այդ ցեղասպանության այդ հանգամանքի նշման շրջանում, ուրեմն Լոս Անջելեսից Գևորգ և Սիրանուշ Իսկանյան բարերարները ինձ հրավիրել են իրենց հետ անցկացնել այդ միջոցառումների ժամանակը, իհարկե ես համաձայնվել եմ բնականաբար պիտի եւ սիրո, բայց որոշ բան եմ ասել, ես այնտեղ կուզենայի, որ ոչ միայն այդ միջոցառումներին մասնակցեմ, պիտի մասնակցեմ համայնքային եկեղեցան եւ այլն, գիտեք այդ օրերին ինչ հանդիպումներ բաներ են լինում, եւ առաջին բերանով ինչպես ասում են տեղեկատվություն Հայաստանից Արցախի խնդրից եւ այլն, բայց ես կուզենայի, որ ովքեր որ լսում են նաեւ, ինձ համար հանդիպումներ կազմակերպեին անգլոսաքսոն քաղաքական գործիչների, ոչ լեհերյաների, ոչ թե եւ այլն, ինչ որ անում են, էլի։ Այո, այո, ես հատուկ ընդգծում եմ անգլոսաքսերի, եթե կուզեք կոնկրետ ասենք, ուրեմն շոտլանդական եւ այլ ծագումնաբանությունը, ես որոշ բան ասել եմ, հետո կբանորվեմ, դա շատ կարևոր է մեր երկրի համար, որովհետեւ մենք հասկանում ենք, որ առանց միացյալ նահանգների հենարանը, եւ մենք այս պուտլերի ձեռից բրզնողը չենք, այս ճիվաղների, եւ ռուսականացումը հաղթարողը չենք, չնայած այնտեղ լիքը ասում են ռուսացած հայեր կան, այստեղ ուտում խմում են, գնում Ամերիկա օրենքով ապրում, սիրում են Ռուսաստանն ու բանը, դոլարով հարստանում են, ռուբլի սիրում են, չգիտեմ, ես պարադոքս է, դանիշ որ է, գնանք, ուզում են ցանկություն ունեմ նաև, եթե ստացվի Սիլիկոնյան հովիտ գնալ, եւ այնտեղ կա նաև Սան Դիեգոյում Լեփարդ կա, որի
hipoteză menk academia im khmbov երկար տարիներ կոնսոցիատիվ ժողովրդավարության մոդելը մշակել ենք, անվտանգության համակարգ եւ այլն, ցանկություն ունեմ նաեւ իրենց հետ հանդիպելու։ Հիմա տեսնենք ինչ կլինի, բայց կնալը միանշանակ է եւ շնորհակալ եմ ուրեմն Գևորգ եւ Սիրանուշ Իսկանյանների բարերարներին, որոնց չեմ ճանաչում, բայց կճանաչեմ, տղային եմ ճանաչում, մենք Երևանում ենք հանդիպել, զրուցել, այդպես կնացել է տղան, որ բարեգործությամբ է զբաղված Հայաստանում։ Տանում բերում է, բանչի, ստեզ բանչի տանում, բերում անում։ Հասկանալի է, դեր սփյուրքը ասում եմ, սփյուրքի պոտենցիալը պետք ճիշտ օգտագործվի։ Դեր ոնց առաջին այցավ տանը մեր պոտենցիալը պետք ճիշտ օգտագործվի։ Մենք պիտի ցանկություն ունենանք, ոչ թե գողապետություն լինենք, այլ պետություն լինենք, անկախ ազատ պետություն։ Եթե դա եղան, սփյուրքը վերակենտանան, սփյուրքի ինչ խնդիր ունի։ Չէ՞։ Սփյուրքը մեր հոգսերով ապրող։ Հիմա նաև էսպես, հա, հիմա նաև էս նորից կրկնեմ Համլետ ջան, արդեն այնքան եմ ասելու, ինչև որոշում կայացնողների ուղեղը, չգիտեմ, տրորվի, մտածի եւ այլն։ Ասեմ հետեւյալը։ Էս ինչ որ հիմա անում ենք, անշուշտ կայունություն ձեռք բերեցինք, որոշակի տնտեսական հաջողություն կա պատերազմից հետո ակնհայտը։ Էս երկորը ես գնացել եմ ընկերոջ հետ, ուրեմն Արագածոտնի մարզում ինչ-որ բաներ կան, Կոտայքից անցանք ուրեմն Սպիտակով Վանաձոր, մի ճանապարհ են սարքել, ասելու չի, հրաշ ճանապարհներ, ես իշխանություններն են սարքել, բայց ես բոլորը մեզ այդ նույնիսկ այդ վիճակով բավարար չի, մենք այս տեմբերով, այս տաշնակիցով, որը մեր ոխերի թշնամին է, եւ այս հարաբերություններով շատ-շատ ես կարող եմ ասել, չեմ ուզում վախեցնել, 7 տարի Հայաստանը մնա, մենք էլ հետը մաշվելու ենք կնա։ Որտեվ տեսնում եք, չէ՞, հիմա Լաչինի միջանցքի ընդհանրենք բացվեցին, չէ՞, վաղը։ Բա ու հետո այն միջանցք են փակելու, չգիտեմ ինչ են անում, են կանարս կա։ Ռուսը բստերում են, Մկրեմլում նստած, ինչ որ ոչ ռագորձներ Ալիևի հետ բստերում են։ Նպատակը մեկն է, Հայաստանի անկախությունը, պետականությունը ոչ չասնել, այս ռեսուրսը տեղափոխել իրենց ասեց։ Հիմա մենք սա պիտի նկատի ունենանք եւ ասենք, որ սա հեռանկարի մասով փակուղային զարգացում է, չնայած պատերազմից հետո ահռելի ժանքերով վիճակ է ձեռք բերել։ Կա երկրորդ տարբերակը, Հայաստանը պիտի լինի գերարդիական, մեքենաշինությամբ, գիտությամբ եւ այլն, եւ Հայաստանը պիտի լինի իր Թումանյանն ինչ էր ասում, Ռաֆայել Պատկանյան, յուր զավակների ուժով պիտի ազատագրվի։ Ուրեմն Հայաստանը պիտի արդիական պետություն դառնա յուր զավակների ֆիզիկայի, քիմիայի, կենսաբանության եւ այլնի իմացությամբ առաջիներտին, իհարկե քաղաքագիտության ազգային բանի, պարամետրերի, պարադիգմի մշակումով, որոնք կան։ Մենք պիտի ունենանք, այսպես ասեմ, հա, մեր հովազը պիտի մռնչա, էլի։ Հովազածորի գերիներ հիշում են։ Շատ լավ։ Հովազը մերն է, չէ՞։ Եթե Հովազածորի գերի ունենք, գերին Հովազը ձորում է, ուրեմն Հովազ ունենք, չէ՞։ Ես կարծում եմ, որ մենք մեզ պետք է թափ տանք, եւ այդ ուրեմն ռուսական սատկող այդ բանի արչի ճանգերից պետք է դուրս գանք։ Մեր Հովազը պետք է մռնչա։ Այդ պայմաններ, ոչ հյուսիս, ոչ արևմուտք, ոչ արևմուտք, ոչ մեկը հա ժողովրդին ձերդալ չի կարող, իսկ այդ պոտենցիալը այդտեղ ունենք։ Գիտությունը, բնական գիտությունը Հայաստանին պիտի զինի ամեն ինչով, ամեն ինչով, ինչ հնարավոր է։ Եվ ես, եթե ստացվի Սիլիկոնյան բանը, ես գիտեմ ծրագրավորողներ կան, ես չեմ ճանաչում, բայց ինձ ասել են, բոլոր հետ խոսելու եմ, եկեք երկիրը վերականգնեք, եկեք։ Իհարկե, շատ կարևոր հանդիպում։ Մանավանդ ռուսահայերին, այ ֆիզիկոսներ, դուք այնտեղ ոչ մի ապակա չունեք, նախ ձեզ ծաղրում են, պատկերացնում եք, Պուտլերը, որի համար դուք ժամանակին Հովսեփ Օրվելին, չէ, Էրմիտաժ փրկեց բլոկատայի դարիներին, Ռուսաստանը բլոկատայի ենթարկել Արցախայությանը, եւ ահռելի Արցախայերը հիմա հաստատ Սիբիրներում թրև են գալիս, ակադեմիկոսներ, ինչ որ գրականագետներ, չգիտեմ, Մանդելշտամ մաս, Պուշկինագետներ եւ այլն, եւ հրթիռաշին արարներ, ձենծու չկա, վերադարձեք երկիր, վերադարձեք,
Israeli hajoghutyan mi ban nasem eli Hamlechan ete zhamanak es e ka ka zhamanakagits thrichka et vor Israel Israel enje yes anker unem fizikos yev na apatasxanato yes iren havas yes asume ghekavarel em tasnyak hazaravor kolektivner barsr tekhnologianeri fizikayi imastov Helia ghekavar chem unetsel yentakan lik'e ադրբեջանցի ընդհանրապես գոյություն չունի ոչ մի տեղ այդ ոլորտներում վրացի պատահում է եւ լիքը հայր հիմա ես կան հիմա ինչներ ուրեմն սովետական միջան անգումից հետո այդ քայքայման շրջանում հիմա Ռուսաստանն ու վիճակն է քայքայում է ուղղակի հիմա պատերազմով էլի այն ժամանակ ինք իրեն բանը Գորբաչովը մի քիչ բաներ էլի մի քիչ երևի Իր ժողովրդի մեջ չէ, մեր սպանդինգն էր կազմակերպում, ինչպես սա, ուրեմն ափսոսած պատերազմի մեջ չներքաշեց, չնայած Աֆղանստանից սովետական բանակը փախել էր, ինչ պիտի աներ, ինչ եմ ուզում ասել, այդ շրջանում 1,200,000, ինչ կան իմ հիշողությունը չի տավաճանում, հրեաներ, սովետահրեաներ, մի մասն էլ հայեր, որոնք հրեա այդ թուղթը էին վերցնում, Եվ տեղափոխվեցին Իսրայել։ Դրանց մեջ ահռելի քանակությամբ ֆիզիկոսներ, քիմիկոսներ, ինժիներներ եւ բժիշկներ, այդ հատասան որ կա, ես տանցամ գիտեմ, որտեղ խնդիր եղել, ես զրուցել եմ մարդկանց հետ։ Երուսաղեմում կա հատասա, դեր ժամանակակից հյուրաբան, հիվանդանոց, դեր ժամանակակից եւ դրա պրոֆեսորական մագմա հիմնական հիմնական չէ, հիմնից գալի մասը սովետից Մոսադի գողացած տարած գաղտնի ծառայությունն է, համոզած Ուզբեկստան եւ այլն, Միջին Ասիա, Ադրբեջան, այստեղից տարած ուրեմն ռուսահրեաներ են անվանում, էլի դե հրեաներ են, պրոֆեսորներ եւ այլն։ Ես հետ էլ օրինակի համար ասեմ, որ ինձ համար էլ նաեւ մի հրաշալի դերասանուհի կա, հոլիվուդյան Նատալի Պորտման, կարող է ֆիլմեր տեսել եք, ես որ աշխատում եմ Երուսաղեմ մեր պատրիարքանի այդ ուսումնական կենտրոնում, Նատալի Պորտմանը $50 միլիոն հատասա հիվանդանոցին նվեր էր տվել, մեր ճարեք հայ 5000, ես ռուսահայերից, ես, սրանք մի հատ $5000 են տալիս 4 հատ պատգամավոր, գյուղապետ, քաղաքապետ, չէ, բանով գալիս են, մալիշկայով, բանով, ախպերս պետի դեպուտատը լինի, քուրս պտի գրագիրը լինի, չէ, $50 միլիոն Նատալի Պորտմանը տվել էր հատասա հիվանդանոցին իր եկամուտներից, եսպես, եսպես ասեմ, հա, եվ եսպես, ինչ ասեմ, ուրեմն ես վերջը փակեմ հետևյալը, մենք պիտի լավատեսությամբ լցվենք, ոչ թե իմաստով կյանքը լավ է, չէ, կամքով եւ այլն պիտի ապավինենք մեր հովազին, անպայման ես Եհովա հայոց հովազը պիտի մռնչա, թե չէ ես մնացածը բանացե մանացե դրանք պետք են, բայց դրանք հաշկանալի դրանք արդեն օժանդակ կառույցներ կլինեն։ Պարոն Շիրինյան, շատ լավ ծրագիր է եւ գիտեր լավ ճանաչելով ձեզ գիտեմ, որ միջև վերջ կգնաք իհարկե, տեսնենք, ես որ տրամադրված եմ, ես եմ կարծում եմ բոլոր այն բարերարները, որոնք այնտեղ ցանկության մեջ են հանդիպելու, ես իհարկե նրանք էլ կաջակցեն ամեն ինչով, տեսնենք, ի վերջո այդ ամենը արվում է հանուն Հայաստանի Հանրապետության, հայց միջև մա ոչ մի տեղ չէ, առանձնապես տեղ ավես չունեմ ես գնալու, կարող է ուրիշ տեղ էլ գնայ, ապրի, բայց ես հավես չունեմ, ինձ հետաքրքիր չէ, աշխարհն ինձ հետաքրքիր չի առանց Հայաստանի, իհարկե դեմագոգիա չեմ անում, ասեմ, որտեղ դեմագոգիա կա, եւ ես որոշել եմ, որ այդ քնած հայոց հովազին մռնչացնեմ, կստացվի, կստացվի, չի ստացվի, տեսնենք, դե սպասենք հովազի մռնչոցին, տեսնենք, շնորհակալություն ես ուրվա համար, խնդրեմ, Բարեկամներ, Ստեփան Շիրինյանն էր նորից մեր տաղավարում։ Սպասեք նրան ավանդույթի համաձայն արդեն հաջորդ ուրբաթ։ Այսօր այդքանը, ցտեսություն։